Միացյալ Նահանգները ավարտել է բոլոր ներքին ընդհացակարգերը եւ հաստատել Ֆինլանդիայի ու Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին։ Միացյալ Նահանգները դարձել է 30 երկրներից 23-րդը, որն ավարտել է վավերացման գործընթացը։ Սպիտակ տանը տեղի ունեցած միջոցառման ժամանակ Ջո Բայդենը ստորագրել է վավերացման փաստաթղթերը։ Ջո Բայդենը հայտարարել է, որ սա Ռուսաստանին ու բռնապետերին ուղված ուղերձ է։ We're showing the world that the United States of America can still do big things. Մենք աշխարհին ցույց ենք տալիս, որ Միացյալ Նահանգները դեռ կարող է անել մեծ գործեր։ Հզոր ուղերձ ենք հղում, որ Միացյալ Նահանգները հավատարիմ է Հյուսիս-ատլանտյան դաշինքին։ Մեր դաշնակիցների ու գործընկերների հետ մենք ստեղծելու ենք այն ապագան, որը մենք ենք ուզում։ Այսօր, երբ Պուտինի Ռուսաստանը քանդում է խաղաղությունն ու կայունությունը Եվրոպայում, երբ բռնապետները կասկածի տակ են դնում սկզբունքների վրա հիմնված աշխարհակարգը, Հյուսիս-ատլանտյան դաշինքի հզորությունը ու Ամերիկայի հավատարմությունը ՆԱՏՕ-ին կարևոր է, քան երբևէ։ Միացյալ Նահանգները սա մեծ հաղթանակ է համարում ու կոշտ պատասխան Ռուսաստանի նախագահին։ Պուտինը կարծում էր, որ կարող է մեզ պառակտել։ Երբ այս ամենը սկսվեց, նա կարծում էր, որ կպառակտի մեզ, կթուլացնի մեր վճռականությունը։ Նա ուզում էր ֆինլանդացնել ՆԱՏՕ-ն, բայց ՆԱՏՕ-ացրեց Ֆինլանդիան, նրա հետ էլ Շվեդիան։ Ֆինլանդիան ու Շվեդիան ՆԱՏՕ-ի անդամ կդառնան, երբ նրանց դիմումը կվավերացնեն ՆԱՏՕ-ի անդամ եւս 7 երկրներ։ 6-ի հետ խնդիր դժվար լինի, բայց գլխավորը Թուրքիան է։ Եթե թուրքերը չստանան Շվեդիայում ու Ֆինլանդիայում քաղաքական ապաստան ստացած Էրդողանի հալածանքներից փախած քուրդ լրագրողներին ու ակտիվիստներին, ապա վավերացում տեղի չի ունենա։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։